Ծրագրավորողները շատացել են, բայց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատատեղեր չկան։ Մեծ պահանջարկի պատճառով շատ ընկերություններ աշխատանքի են ընդունում արդեն փորձառու մասնագետների, ստվերում թողնելով ուսանողներին։ Աշխատանքային գործիքը համակարգիչն ուսապարկում տեղավորած ապագա ծրագրավորողները մասնակցում են Մայրբուհի IAM Industry Day ծրագրին, ծանոթանում են ոլորտի նորարարություններին, աշխատանք փնտրում։ Արդեն չորրորդ տարին է, որ Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհուրդը նախաձեռնում է այս միջոցառումը, հենց մասնավորապես ինֆորմատիկա և կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի ուսանողական խորհրդի, ինչպես նաև ֆակուլտետի դիսկրետ մաթեմատիկա և տեսական ինֆորմատիկայի ամբիոնի հետ համագործակցությամբ։ Ծրագրի գլխավոր նպատակը այն է, որ IT ոլորտով հետաքրքրված ուսանողները հնարավորություն ունենան իրական շփում ունենալու հենց համալսարանում ոլորտի առաջատար ընկերությունների հետ։ Էքսպոյին մասնակցում են ՏՏ ոլորտում գործունեություն ծավալող այն ընկերությունները, որոնք առաջարկներ ունեն ուսանողներին, կրթական ծրագրեր, աշխատանքի և պրակտիկայի հնարավորություն։ Այս պահի դրությամբ ունենք շատ-շատ լավ առաջարկ ուսանողների համար, որը կոչվում է Professions, որտեղ ունենք ակտիվ 6 այս պահին գործող դասընթացներ՝ IT Project Management, Product Management, Product Design, Machine Learning, Data Analytica և Cloud Engineering։ Ընկերությունների տեսանկյունից սա շատ լավ հնարավորություն է բացահայտելու տաղանդավոր մասնագետների ոլորտի ապագա, ովքեր կդառնան գուցե իրենց ապագա աշխատակիցները։ Առաջարկում են հենց ոլորտի մասնագիտություններում աշխատանքի հնարավորություն, կան internship-եր, հիմնականում արհեստական բանականություն և այլն։ Քանի որ ոլորտն արագ է զարգանում, ուսումնական հաստատությունները փորձում են շարժվել ժամանակին համընթաց, նորարարությունները ներառելով կրթական ծրագրերում, նշում է մեծ պահանջարկ ունեցող ֆակուլտետի դեկանը։ Հիմնականում երրորդ, չորրորդ կուրսի ուսանողները արդեն աշխատում են, իսկ մագիստրատուրայում համարյա կարելի ասել մի 90% աշխատում են IT ոլորտի, ուրեմն, ձեռնարկություններում։ Ինձ թվում է, այն գիտելիքները, որ ուսանողները ստանում են ֆակուլտետում, նպաստում է, որ նրանք հաջողությամբ կարողանան աշխատել։ Կազմակերպիչները վստահ են, ծրագիրը կամրապնդի գործատու ուսանող կապն ու նոր հնարավորություններ կընձեռի երիտասարդներին։ Արամ Մարանդյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։